Եթե այդպես է, ուրեմն ոչ մի դատապարտություն չկա նրանց համար, ովքեր Քրիստոս Հիսուսի մեջ են, որովհետև հոգու օրենքը, որ Քրիստոս Հիսուսով կյանք է տալիս, ինձ ազատեց մեղքի և մահվան օրենքից, քանի որ այն ինչ անհնար էր օրենքի համար, որովհետև մարմինը նրան տկար էր դարձնում, Աստված հնարավոր դարձրեց, առաքեց իր որդուն մեղանչական մարմնի նմանությամբ ու մեղքի համար և մարմնի մեջ դատապարտեց մեղքը, որպեսզի օրենքի արդարությունը կատարվի մեր մեջ, որ ոչ թե ըստ մարմնի ենք ընթանում, այլ ըստ հոգու։ Այստեղ առաջին հատվածում Պողոս Առաքյալը հիմնականում օգտագործում է մարմին և հոգի տերմինները, փորձելով այդ երկու եզրերը հակադրել, մարմին ասելով Պողոս Առաքյալը այսպես կոնկրետ միայն մարդկային մարմինը չէ, որ նկատի ունի։ Ընդհանուր առմամբ հասկանալի է, թե մարմին ասելով մենք ինչ նկատի ունենք, հա, բայց առաջին հերթին մարմինը դե բնական է, դա այդ նյութական մարդու մարմինն է իր բոլոր ցանկություններով և բոլոր կարիքներով։ Մարդու մարմին ասելով նաև Պողոս Առաքյալը նկատի ունի մարդկային տեսանկյունը, այսինքն շատ հարցերի, շատ մոտեցումների մենք նայում ենք հենց մարդկային տեսանկյունից, իսկ մարդկային տեսանկյան մեջ առաջին հերթին գերակշռողը այդ եսակենտրոնությունն է, մարդու եսն է։ Մարդկային մարմնով ապրել ասելով նաև Պողոս Առաքյալը նկատի ունի մարդկային մեղավոր ցանկություններով և մարդկային այդ մեղավոր ընթացքով շարժվելը։ Եվ այս երեք հիմնական իմաստները, հա, Պողոս Առաքյալը մի տեսակ ամփոփում է ասելով ըստ մարմնի ենք ընթանում, մարմին այդ եզրույթի մեջ։ Ընդհանուր եթե նկարագրելու ունենք, Պողոս Առաքյալը ասելով, որ ըստ մարմնի ենք ընթանում, այստեղ նկատի ունի մարմնի մարդկային բնությունը իր ամբողջական տկարություններով և թերություններով։ Իսկ ըստ հոգու ընթանալ ասելով Պողոս Առաքյալը նկատի ունի Աստծո զորությունը, երբ որ Աստծո զորությունը գործում է մարդու մեջ և Սուրբ Հոգու զորությամբ, Սուրբ Հոգու շնորհներով մարդը կազմակերպում կամ կառուցում է իր կյանքը։ Նրանք, որ ըստ մարմնի են ապրում, մտածում են մարմնական բաների մասին, իսկ նրանք, որ ըստ հոգու են ապրում, մտածում են հոգևոր բաների մասին։ Մարմնականը խորելը մահ է, իսկ հոգևոր խորելը կյանք և խաղաղություն։ Մարմնականը խորհելը թշնամություն է Աստծո հանդեպ, որովհետև չի հնազանդվում Աստծո օրենքին, ոչ էլ կարող է հնազանդվել։ Ուստի ովքեր մարմնին են հետևում, Աստծուն հաճելի չեն կարող լինել։ Բայց դուք մարմնի իշխանության տակ չեք, այլ հոգու, եթե Աստծո հոգին բնակվում է ձեր մեջ, ապա եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, նրան չի պատկանում, իսկ եթե Քրիստոս ձեր մեջ է, ապա մարմինը մեռած է մեղքի համար և հոգին կյանք է տալիս արդարության համար։ Եթե ձեր մեջ բնակվում է նրա հոգին, ով Հիսուսին հարություն տվեց մեռելներից, ապա ով Քրիստոսին հարություն տվեց մեռելներից, կկենդանացնի նաև ձեր մահկանացու մարմինները իր հոգու միջոցով, որ բնակվում է ձեր մեջ։ Այստեղ էլ կրկին Պողոս Առաքյալը երկու կենսակերպի տարբերությունների մասին է խոսում, հա, մարմնով ընթացող մարդկանց համար առաջնայինը և ամենակարևորը սեփական եսն է, երբ որ մարդը ապրում է իր եսի ցանկություններով, ապրում է եսակենտրոն կյանքով և մարդու կյանքում ամենակարևորը իր իսկ ցանկություններն են, երբ որ մարդը պարզապես միայն իր ցանկությունները, իր կամքն է թելադրում և իր ցանկություններն է ընդգծում ու կարևորում։ Իսկ հոգով ընթացող մարդու համար ամենակարևորը Աստված է։ Այսինքն, այս դեպքում մարդու կյանքի կենտրոնում հենց ինքը Աստված է և մարդը հետևում է Աստծո կամքին։ Հետևաբար եղբայրներ, մարմնին չենք պարտական, ըստ մարմնի ապրելով, որովհետև եթե ըստ մարմնի ապրենք, կմեռնենք, իսկ եթե հոգու օգնությամբ մարմնի գործերը սպանենք, կապրենք։ Ովքեր առաջնորդվում են Աստծո հոգով, նրանք են Աստծո որդիները, որովհետև
չստացակ ծառայության հոգին վերստին վախի մեջ ընկնելու համար, այլ ստացակ որդեգրության հոգին, որով աղաղակում ենք Աբբա Հայր։ Այս նույն հոգին վկայում է մեր հոգուն, որ Աստծո որդիներ ենք, իսկ եթե որդիներ ենք, ապա նաև ժառանգներ Աստծո եւ Քրիստոսին ժառանգակիցներ։ Եթե կցորդենք նրա չարչարանքներին, հաղորդակից կլինենք նաև նրա փառքին։ Այստեղ շատ հետաքրքիր այսպես համեմատություն է Պողոս Առաքյալը կատարում, խոսում է որդեգրման մասին։ Եվ Պողոս Առաքյալը իր այս համեմատության մեջ վերցնում է իբրև օրինակ հռոմեական այն ժամանակ հռոմեական կայսրությունում Հռոմում ընդունված որդեգրության կերպը եւ կանոնները եւ ընթացակարգը։ Այստեղ իհարկե շեշտը դնում է նրա վրա Պողոս Առաքյալը, որ մենք իբրև քրիստոնյաներ կոչված ենք որդեգրվելու Աստծուն, դառնալու Աստծո ընտանիքի անդամներ, Աստծո զավակներ։ Իսկ Աստծո զավակ դառնալու համար շատ կարևոր է, որ մենք որդեգրվենք Աստծուն եւ Աստծուն ընդունենք իբրև մեզ հայր, բայց հայր ոչ թե որ մեզ այսպես վերցրել է իր պարզապես իր խնամքի տակ, հայր բոլոր իրավունքներով, ինչպես որ ծնողը, հայրը իր երեխայի, հարազատ երեխայի հանդեպ ունի ինչ իրավունքներ, և նույնքան ու ավելի Աստված ունի իրավունքներ մեր նկատմամբ։ Նախ հասկանալու համար ես, որպեսզի մենք ինչի է Պողոս Առաքյալը այս օրինակը բերում, հասկանալու համար պետք է համառոտ ձեզ ներկայացնեմ Հռոմում այն ժամանակ որդեգրման կարգը։ Նախ հետևյալը պետք է ընդգծել, որ անկախ տարիքից տվյալ անձը քանի տարեկան է, եթե իր հայրը կա, ծնողը ապրում է, հայրը կա, այդ մարդը անկախ իր տարիքից 20 կլինի, 30 տարեկան, 40, 50, միշտ այդ մարդը համարվում է երեխա, որտեղ ունի հայր, որը լիարժեք իշխանություն ունի իր որդու նկատմամբ։ Այսինքն անկախ տարիքից, եթե մարդը ունի հայր, ինքը միշտ համարվում է անչափահաս։ Այսինքն գտնվում է զավակը իր հոր բացարձակ իշխանության ներքո։ Ու Հռոմում որդեգրությունը երեխաների շատ բարդ պրոցես էր եւ հատուկ այսպես նաեւ ծիսակարգ կար, բացի այն որ օրենքներով էր դա կանոնակարգվում, հատուկ ծիսակարգ կար այդ որդեգրության կարգի համար։ Առաջին ինչ էր անում իրական հայրը երեխայի, որը ուզում էր հրաժարվել իր երեխայից, հանում է վաճառքի իր երեխային եւ սիմվոլիկ պիտի վաճառի 3 անգամ։ Երբ որ կա մեկը, որ ունի տղա եւ վաճառում է իր տղային եւ կա մեկը, որ ուզում է իր երեխային որդեգրել, ուրեմն երեխայի իրական հայրը 3 անգամ հանում է սիմվոլիկ կերպով իհարկե վաճառքի իր տղային։ Ինչ է անում։ Առաջին 2 անգամը վաճառում է իր երեխային եւ նորից հետ է գնում։ Երրորդ անգամ վաճառում է ու հետ չի գնում։ Դրանով փաստում է, որ ինքը այլևս իրավունք չունի այդ երեխայի նկատմամբ։ Իբրև հայր ինքը դադարում է լինել այդ երեխայի համար որպես այդպիսի։ Այսինքն, երբ որ երրորդ անգամ ինքը չի հետ գնում իր երեխային, ինքը դրանով զրկվում է հայրական իրավունքից։ Որդեգրող հայրը այս դեպքում արդեն այդ 3 անգամ իր սիմվոլիկ այդ արք ու վաճառքի արդյունքում, երբ որ երրորդ անգամ հայրը հետ չի գնում, որդեգրող հայրը դիմում է համապատասխան ատյաններ, դատական ատյաններ հռոմեական կայսրության եւ իրավական գործընթացով ինքը որդեգրում է այդ երեխային։ Եվ Պողոս Առաքյալը այս էր ընդհանուր process-ը։ Ինքը եւ ծեսեր եւ նաեւ իրավական, այսպես օրենքներով հատկապես կարգավորվող մի դրսևորում։ Պողոս Առաքյալը ընդգծելով որդեգրության կարևորությունը, որ մենք այս նույն ձևով, չէ, մենք որդեգրվում ենք Աստծուն։ Աստված էլ մեզ գնեց, իր արյան գնով մեզ գնեց։
Եվ ինչ է լինում դրա հետևանքը, երբ որ մենք որդեգրվում ենք Աստծուն, ո՞րն է դրա հետևանքը։ Եվ Պողոս առաքյալը բերելով նորից հռոմեական այդ կայսրության մեջ որդեգրման կանոնները եւ ընթացակարգը, մեզ տալիս է հստակ պատկերացում, թե ինչպիսին է լինում, ինչ է լինում հետևանքը։ Նախ որդեգրվողը կորցնում է իրավունքը, բոլոր իր իրավունքները իր նախկին ընտանիքի հանդեպ։ Այսինքն եթե այնտեղից ժառանգություն ուներ ստանալու, այլևս չի կարող ստանալ։ Այսինքն որևէ իրավունք, ոչ իրավական, ոչ բարոյական, որևէ կապ չուներ այլևս որդեգրվողը իր նախկին ընտանիքի հետ։ Նույնը մեր հոգևոր կյանքում է, չէ՞։ Երբ որ մենք հրաժարվում ենք մեղքից ու չարից, հետո մենք որևէ կապ պիտի չունենանք չարի հետ, կամ որևէ գործարքի պիտի չգնանք չարի հետ, այսինքն մենք պիտի հրաժարվենք այդ հին կյանքից, նախկին կյանքից, այդ հին ընտանիքից։ Որդեգրվողը դառնում է ժառանգը իր նոր, իրեն որդեգրող հոր։ Ինչպես որ մենք քրիստոնյաներս որդեգրվելով Աստծուն, մենք դառնում ենք Աստծո ժառանգները։ Որդեգրվողը սկսում է նոր կյանք, մտնում է, չէ, նոր ընտանիք երեխան, որդեգրվում է նոր ընտանիքի կողմից և ինքը սկսում է ապրել բոլորովին նոր կյանքով։ Նրա հռոմեական կայսրությունում այսպես էր, եթե դու որդեգրվեցիր, գնացիր ուրիշ ընտանիք, եթե դու նախկին ընտանիքում ապրած ժամանակ ունեիր պարտքեր, բոլոր այդ պարտքերը զրոյացվում էր, բոլոր այդ պարտքերը ներվում էր, այսինքն դու լրիվ նոր կյանքով էիր սկսում։ Նույն բանը արեց Քրիստոս մեզ հետ։ Մեզ հին ընտանիքից դուրս բերեց, որդեգրեց Աստծո ընտանիքին, ներելով մեր բոլոր պարտքերը։ Եվ մյուս կարևոր հետևանքը, երբ որ անձը որդեգրվում է նոր ընտանիքում, նոր ընտանիքի կողմից, դառնում է այդ նոր ընտանիքի հոր զավակը բոլոր իրավունքներով ու ամբողջական պատասխանատվությամբ։ Այս շատ կարևոր է։ Այս նույն մոդելը գործում է նաև մեր հոգևոր կյանքում։ Եվ Պողոս առաքյալը այս ժառանգներ Աստծո ասելով, որ դուք ժառանգակից եք Աստծուն եւ այն ինչ որ իբրև Աբրահամի սերունդ, Աբրահամի զավակներ պիտի դուք ժառանգեք, Աստված ձեզ պատրաստ է այդ ամեն ինչը տալու։ Պարզապես դուք պիտի կարողանաք կրել այդ պատասխանատվությունը, լիարժեքորեն դուք պիտի կարողանաք այդ նոր կյանքը սկսել նույն այդ պատասխանատվությամբ, ձեր կյանքում այդ հնարավորությունը չկորցնեք։ Ինձ այսպես է թվում, թե ներկա ժամանակի չարչարանքներն անհամեմատելի են գալիք փառքի հետ, որ մեզ է հայտնվելու, որովհետև ստեղծագործությունն անհամբերությամբ սպասում է Աստծո որդիների հայտնությանը, քանի որ ստեղծագործությունը հնազանդվեց ունայնությանը, ոչ իր կամքով, այլ նրա կամքով, ով հնազանդեցրեց նրա այն հույսով, որ ստեղծագործությունն ինքը նույնպես կազատվի ապականության ծառայությունից Աստծո որդիների փառքի ազատության մեջ մտնելու համար։ Որովհետև գիտենք, որ ամբողջ ստեղծագործությունը մինչև այժմ հեծեցում է և երկունքի ցավերի մեջ է, և ոչ միայն սա, այլ նաև մենք, որ հոգու երախայրիկն ունենք, մենք ևս ներքնապես հեծեցում ենք սպասելով որդեգրությանը, մեր մարմնի փրկությանը։ Այս հույսով էր, որ փրկվեցինք, իսկ տեսանելի հույսը հույս չէ, որովհետև մեկն էլ ինչու հուսա այն, ինչ տեսնում է, իսկ եթե հույս ունենք մի բանի, որ չենք տեսնում, համբերությամբ սպասում ենք։ Այս հատվածում Պողոս առաքյալը մատնացույց է անում կամ տեսնում է կործանվող աշխարհը եւ կարծում, որ հնարավոր է, որ այդ կործանման ընթացքը կասեցվի եւ այդ կործանումը վերանա, եթե մարդը իր ամբողջ հոգով պայքարի եւ ձգտի վերափոխելու եւ ինքն իրեն եւ ամբողջ աշխարհը։ Հույսը միշտ կործանվող իրականության մեջ, երբ որ մենք ասում ենք մեր կյանքը այսքան դաժան է, ինչքան չարիք, ինչքան ողբերգություն, ինչքան ցավ կա, ասենք տպավորությունը այնպեսին է, որ աշխարհը կործանվում է։ Եթե մենք դա չենք ուզում, ուրեմն այդ ամեն ինչը բոլորիս տրված հնարավորություն է։ Այդ մեր պատասխանատվության ներքո է։
մենք կարող ենք մենք մեզ վերափոխելով նաև վերափոխենք աշխարհը եւ այդ կործանման ընթացքը կասեցնենք։ Ինչու՞, որովհետեւ միշտ հույս կա։ Եթե մենք հավատում ենք Աստծուն, եթե մենք հավատում ենք Քրիստոսին, միշտ այդ հույսը կա։ Եվ Պողոսն էլ բավականին լավատես է եւ տեսնում է այդ նկարագրելով այդ պատկերը տալով ասելով ամբողջ արարչությունը հեծում է երկունքի ցավով, ինչի աշխարհը տառապում։ Մեր մեղքի պատճառով։ Այդ մարդկային մեղքն է պատճառը, որ այսօր աշխարհը այսպես տնքում է եւ ամենտեղ արյուն է հոսում։ Ամենտեղ ցավ է, ամենտեղ զրկանք է։ Այդ մենք ենք այսպեսին դարձրել աշխարհը։ Եվ որպեսզի այդ ամեն ինչը վերանա, մենք ինքներս պիտի փոխվենք։ Ինչքան էլ կարող է այսպես անհնարին թվալ, բայց մենք միշտ հույս ունենք եւ պետք է լավատեսորեն տրամադրված պայքարել, որպեսզի ինչ որ բան այս աշխարհում փոխվի։ Եվ Պողոս առաքյալը այդ առումով բավականին լավատես է, որովհետեւ նաև այդ ամենը նկարագրելով Պողոս առաքյալը տեսնում է այդ ամեն ինչի մեջ նաև տեսնում է Աստծո փառքի լույսը։ Եվ շատ կարևոր ընդգծում Պողոս առաքյալը անում, որ քրիստոնյան հույսով սպասում է կյանքին, ոչ թե մահվանը։ Սխալ են կարծիքը կամ սխալ են մոտեցումը, երբ որ ասում են մեռնեմ գնամ այն աշխարհ հանգստանամ։ Այդպես չի լինում։ Այդ շատ սխալ եւ կապ չունի ավետարանի հետ այդ պատկերացումը։ Որտեղ եթե դու հույս ունես եւ եթե դու քեզ համարում ես Աստծո զավակ, դու պիտի ապրես եւ քո ապրելը պիտի օժանդակի, որ այս աշխարհում Աստծո լույսը եւ Աստծո փառքը ավելի տեսանելի դառնա, թեկուզ մեկ հոգու։ Նույնպես եւ հոգին օգնության է հասնում մեր տկարությանը, որովհետեւ մենք, որ աղոթում ենք, չգիտենք, թե ինչպես պետք է աղոթել, բայց հոգին ինքը բարեխոս է լինում մեզ համար անմռունչ հառաչանքով։ Իսկ նա, ով քննում է սրտերը, գիտի, թե ինչ է խորհում հոգին, որովհետեւ Աստծո կամքի համաձայն է բարեխոսում սրբերի համար։ Բայց գիտենք, որ ամեն ինչ գործակից է լինում նրանց բարիքի համար, ովքեր սիրում են Աստծուն եւ կանչվեցին նրա ծրագրի համաձայն, որովհետեւ Աստված նրանց, որոնց սկզբից էր ճանաչում, նախասահմանեց կերպարանակից լինելու իր որդու պատկերին, որպեսզի նա լինի անդրանիկը բազմաթիվ եղբայրների մեջ, եւ որոնց նախասահմանեց, նրանց նաեւ կանչեց, եւ որոնց կանչեց, նրանց նաեւ արդարացրեց, եւ որոնց արդարացրեց, նրանց նաեւ փառավորեց։ Մենք ինչու ենք հաճախ այս հարցը դնում, որ մենք սխալ ենք աղոթում։ Եվ կա այդպիսի ճշմարտություն, որ այո, շատ հաճախ մենք սխալ ենք աղոթում։ Երբեմն եւ մարդիկ էլ շատ հաճախ հարցնում են, թե ինչպես պետք է աղոթել, որն է ճիշտ աղոթելը, որովհետեւ երբեմն մենք մտածում ենք այդպես, որ սխալ ենք աղոթում, որովհետև խնդրում ենք Աստծուց մի բան, Աստված դա մեզ չի տալիս, եւ փոխարենը մենք մտածենք, որ գուցե դա այն չի, ինչ որ մեզ պետք է, մենք մտածում ենք, որ այս սխալ աղոթեցի, դրա համար Աստված այդ իմ խնդրանքը չկատարեց։ Եվ հաջորդ քայլը մարդկանց այն է, որ հարցնում է, թե ինչ անեմ, որպեսզի ես կարողանամ ճիշտ աղոթել։ Մենք շատ հաճախ սխալ ենք աղոթում, օբյեկտիվորեն, եթե նայելու լինենք։ Մենք շատ հաճախ սխալ ենք աղոթում, որտեղ չգիտենք ապագան ու չգիտենք ինչ է մեզ օգտակար։ Մենք չգիտենք վաղը ինչ է լինելու եւ ըստ էության մենք լիարժեք չենք կարող պատկերացնել կամ չգիտենք, թե ինչն է մեզ օգտակար։ Շատ բան ուզում ենք։ Մենք շատ լավ գիտենք, թե ինչ ենք ուզում, բայց մենք չգիտենք հստակորեն, այդ ինչ որ ես ուզում եմ, դա ինձ օգտակար է թե ոչ։ Ու դրա համար Սուրբ Հոգին է մեզ առաջնորդում։ Եվ դրա համար մենք շատ հաճախ ասում ենք, Տեր Աստված, թող լինի քո կամքը։ Ես ուզում եմ այսինչ բանը։ Բայց մենք նաև փնտրում ենք Աստծո կամքը եւ խնդրում, որպեսզի Աստծո կամքը լինի։ Իրականում մարդու աղոթքը պիտի լինի Սուրբ Հոգով առաջնորդված, իսկ Սուրբ Հոգով առաջնորդված աղոթք ասելով նկատի ունեմ հենց այդ նույն բանը, ինչը քիչ առաջ ասեցի։ Տեր Աստված, թող լինի քո կամքը, որովհետև երբ որ Քրիստոս եկավ աշխարհ,
մեզ բացահայտեց Աստծո սերը։ Իսկ Աստծո սիրո մեջ բացահայտվեց նաև Աստծո կամքը, որովհետև մեկը մյուսի հետ փոխկապակցված է։ Եթե մենք ապրում ենք հոգևոր մեր կյանքի ընթացքը կարևորելով եւ արժևորելով, թե ինչ է Աստված մեզ տալիս եւ որքանով ես պատրաստ եմ այն ինչ որ Աստված մեզ տալիս է վերցնելու եւ իմը դարձնելու, այս ամենաուղիղ ճանապարհն է Սուրբ Հոգու ներգործուն զորությամբ մեր կյանքը կառուցելու։ Իսկ մենք շատ հաճախ հակառակ process-ի մեջ ենք։ Մենք շատ հաճախ մտածում ենք, Աստված շատ բան կարող է տալ, բայց միշտ չի, որ այն ինչ որ Աստված ինձ տալիս է, դա ինձ պետք է։ Ես ուզում եմ իմ ցանկությունները Աստված կատարի։ Ես ուզում եմ այսինչ բանը այսպես լինի։ Եվ մենք այս դեպքում վերածվում ենք կամ նմանվում ենք այն կապրիզնի երեխային, ով ոտը խփում է գետնին, լաց է լինում եւ ծնողից ինչ որ բան է ուզում, որով ինքը հնարավոր է իրեն վնասել։ Սուրբ Հոգով առաջնորդվել աղոթքի ժամանակ նշանակում է Աստծո սերը բացահայտել ու այդ սիրո մեջ Աստծո կամքը փնտրել ու Աստծո կամքին հնազանդվել։ Արդ ինչ անենք այս ամենի դիմաց։ Եթե Աստված մեր կողմն է, ով կլինի մեզ հակառակ։ Նա, որ իր որդուն չխնայեց, այլ մեկ բոլորի համար նրան մահվան մատնեց, ինչպես նրա հետ ամեն բան մեզ չի շնորհի։ Ով է, որ մեղադրելու է Աստծո ընտրյալներին։ Աստված է, որ արդարացնում է, իսկ արդ ով է, որ դատապարտելու է։ Քրիստոս Հիսուսը, որ մեռավ, հարությունն իսկ առավ, եւ Աստծո աջ կողմում է եւ բարեխոս է մեզ համար։ Արդ ով կարող է մեզ բաժանել Քրիստոսի սիրուց, նեղությունը, թե անձկությունը, թե հալածանքը, թե սովը, թե մերկությունը, թե վտանգը, թե սուրը, ինչպես որ գրված է, քեզ համար ենք մեռնում ամեն օր, համարվեցինք ոչխար սպանդի համար։ Բայց այս ամենից ավելի հաղթական ենք դուրս գալիս նրա շնորհով, ով մեզ սիրեց, որովհետև համոզված եմ, որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ ներկան ու գալիք բաները, ոչ զորությունները, ոչ բարձրությունը, ոչ խորությունը, ոչ էլ որևէ ուրիշ արարած չի կարող մեզ բաժանել Աստծո սիրուց, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսով է։ Տեսեք, հետաքրքիր է այսպես սխեման, որ Պողոս Առաքյալը ներկայացնում է։ Աստծո սերը, Աստծո սիրո մեջ բացահայտել կամքը եւ Աստծո կամքի հնազանդությունը մեզ տանում է դեպի ազատություն։ Անելու այն, ինչը Աստվածահաճո է եւ այն, ինչը մեզ կառաջնորդի փրկության։ Աստված իր սերը ցույց տվեց իրականում եւ գործնականում իր որդուն ուղարկելով աշխարհ։ Եվ շատ կարևոր է այդ գիտակցումը եւ այդ ընդգծումը Պողոս Առաքյալի։ Եթե Աստված եկավ աշխարհ եւ իր կյանքը տվեց մեր փրկության համար, եւ եթե հենց ինքը Հիսուս Քրիստոս Աստված մեզ չդատապարտեց, ով պիտի մեզ դատապարտի, կամ ով իրավունք ունի մեզ դատապարտելու։ Եվ սա շատ կարևոր ընդգծում է, որտեղ Քրիստոս չեկավ մեր երեսով տալ, չեկավ որպեսզի մեզ երեսով տա, թե ինչքան մենք վատն ենք։ Աստված մեզանից լավ գիտեր, թե մենք ինչքան վատ ենք, մենք չգիտենք շատ հաճախ, թե մենք ինչքան վատ ենք։ Մենք մեզ սիրում ենք եւ մենք փորձում ենք անընդհատ մեր սխալները, մեր թերացումները արդարացնել։ Բայց Քրիստոս եկավ աշխարհ ամբողջապես մեզ ճանաչելով, բայց ինքը մեզ միևնույն է չդատապարտեց։ Մենք մի մարդու չենք ճանաչում, մի արարք ենք տեսնում, այդ մարդուն այնց ենք դատապարտում, այնց ենք քննադատում։ Կարծեք թե այդ մարդուն կյանք տվողը մենք ենք, ու մենք գիտենք թե այդ մարդու ներսում ինչ կա։ Բայց Աստված, որ իրականում գիտի մեզ բոլորիս, եւ իրական մեր կյանք տվողն է, Աստված երբեք երեսով չտվեց մեր մեղավոր եւ անկյալ վիճակը։ Պարզապես իր սիրով փորձեց մեզ ոտքի կանգնեցնել եւ ասել եկեք իմ հետևից։ Եվ մյուս կարևոր ընդգծումը Պողոս Առաքյալը որ անում է, Հիսուս Քրիստոս հարություն առավ։ Ինչ է սա նշանակում, որ այլևս մահը մեր վրա իշխանություն չունի։ Աստված ոչ միայն մեզ չի դատում, հետաքրքիրը սա է, Աստված ոչ միայն մեզ չի դատում, Աստված մեզ համար նաև հաղթեց չարին, որ չարը որևէ իշխանություն, մահը որևէ իշխանություն չունենա մեզ վրա։ Այսինքն փորձենք պատկերացնել, Հիսուս մեռավ, Հիսուս հարություն առավ եւ Աստծո աջ կողմը նստեց եւ Հիսուս
մեր բարեխոսն է։ Աստծո գահին նստած, փառքի գահին նստած Հիսուս մեր բարեխոսն է։ Ուրեմն Պողոս առաքյալը այս ձևակերպումը շատ հստակ մեզ պատկերացնել է տալիս, որ Հիսուս մեզ չի դատապարտում։ Որովհետև Հիսուսի մահը, Հիսուսի հարությունը մեր փրկության համար է։ Հիսուս հենց դրա համար եկավ աշխարհ, որպեսզի մեռնի եւ հարություն առնի եւ մեզ փրկության արժանացնի։ Եվ ի վերջո Հիսուս մեր բարեխոսն է։ Այդ ամենից հետո, երբ որ Հիսուս եկավ աշխարհ, մեռավ եւ հարություն առավ, մենք շարունակում ենք մնալ անզգամ։ Մենք շարունակում ենք մեղքեր գործել, շարունակում ենք մեր սխալների մեջ թաթախված մնալ։ Բայց միևնույն է, դա էլ չի փոխում Աստծուն։ Աստված շարունակում է մեզ համար բարեխոսել։ Ուրեմն ի՞նչ է մեզ մնում եզրակացնել, որ Աստված չէ մեզ ինչպես է սիրում։ Ուրեմն մեր կյանքը մենք պիտի կառուցենք ու ապրենք այնպես, որ ոչ մի բան այս աշխարհում մեզ չբաժանի Աստծո սիրուց։ Ցավեր կունենանք, նեղություններ կունենանք, դժվարություններ կունենանք։ Փոխարենը Աստծուն փառաբանելու եւ այդ փորձությունների ու դժվարությունների մեջ Աստծո սերը տեսնելու, որտեղ միշտ Աստծո սերը մեզ տալիս է ազատություն։ Փորձությունների, դժվարությունների մեջ Աստծո սերը մեզ տալիս է ազատություն հաղթահարելու այդ փորձությունները եւ կերտելու մեր անձը։ Ուրեմն որևէ նեղություն, որևէ դժվարություն չի կարող մեզ բաժանել Աստծո սիրուց, եթե մենք Աստծո սերը զգում ենք, եթե մենք այդ Աստծո սիրով ապրում ենք, եթե Աստծո սերը մեզ համար առավել քան իրական է։ Որովհետև այսօր շատ հաճախ մարդիկ էլ, չէ, փորձությունների, տխրության, ցավի մեջ Աստծուն ինչ ասես չեն ասում։ Ուր է Աստված, որտեղ է Աստված։ Ինչու է Աստված ինձ չի օգնում։ Գիտեք, ամբողջ խնդրեմն է, որ փորձենք նույն այս դեպքում մարդկանց հարցնել. քո ցավի մեջ, քո փորձության մեջ դու ուր ես։ Գուցե այս հարցը ավելի կարևոր է։ Որտեւ եթե դու քո ցավի, քո փորձության մեջ ինքդ քո տեղը գիտես, դու որտեղ ես, վստահաբար ասում եմ, կգտնես, որտեւ Աստված քո կողքին է, միշտ։ Մեր խնդրեմը այստեղ է, որ մենք մեր փորձությունների, մեր դժվարությունների մեջ չկանք։ Մի բան լինում, այս ես չէի, այս իմ համար, ես այս անարդար եմ, այս ինչ որ իմ հետ իմ կյանքում կատում, այս ամեն չէ անարդար, ես սրան արժանի չեմ։ Գիտեք, ոչ մի մարդ արժանի չի ցավ ունենալու, սուգ ունենալու, կորուստ ունենալ, ոչ մի մարդ արժանի չի։ Անկախ ազգային պատկանելություն, անկախ կրոնական պատկանելությունից։ Ոչ մի մարդ արժանի չի։ Այդ նորություն չի։ Բայց եթե կա այդ ցավն ու այդ դժվարությունները, եթե Աստված չանի, որևէ մեկի կյանքում դա կա, այդ չի նշանակում դու դրա հետ կապ չունես։ Դու հենց քո ցավի ու քո փորձունի մեջտեղում պիտի լինես Աստծո հետ միասին։ Այ այնտեղ դու կգտնես Աստծուն։ Այդ դժվարությունների ու փորձությունների մեջ։ Ժամանակը մեզ չի կարող բաժանել Աստծո սիրուց։ Ոչ ներկան, ոչ ապագան, ոչ անցյալը։ Իսկ մենք միշտ որպես այդպեսին ժամանակ չունենք։ Անընդհատ Աստծո հետ հարաբերության ժամանակ անընդհատ մենք կընդգծում ենք, մենք զբաղված ենք, մենք ժամանակ չունենք։ Այդ ժամանակի պակասն է նաև խանգարում, որ այդ սերը ցամաքի, որ սերը մնա մեր կյանքում։ Անընդհատ երբ որ ասում ենք ժամանակ չունենք, այդ սերը ցամաքում է։ Բարձրություն եւ խորություն ասելով, երբ որ ասում եմ ոչ բարձրությունը, ոչ խորությունը չեն կարող մեզ բաժանել Աստծո սիրուց։ Նկատի ունի երկնքի բարձրությունը եւ տիեզերքի խորությունը։ Որտեղ որ բացահայտվում է մեր ամբողջ հնարավորությունը եւ մեր ամբողջ կյանքը։ Մենք ինչ ենք անում շատ հաճախ, հա, եւ նայում ենք վերև, երկինք, այնտեղ փնտրելով Աստծուն, բայց այս տիեզերքի խորության մեջ երկրագնդից ներքև
կան աստղեր, որոնք սպասում են իրենց ծագելուն, երբ որ երկրագունդ իր պտույտը անի ըստ ժամանակին չէ, այդ աստղերը նորից ծագում են եւ հայտնի են դառնում մեզ։ Այսինքն այս մարդու հոգեվոր կյանքն է ամբողջությամբ։ Երբ որ մենք ունենք, այսպես առաքինություններ, ունենք շնորհներ, որոնք կիրառում ենք, բայց մեր ներսում, մեր հոգու խորքում կան շնորհներ, որոնք սպասում են իրենց ծագելուն, որ մենք այդ ներքին մեր այդ հնարավորությունը եւ շնորհները բացահայտենք։ Եթե մենք այս ցիկլի, այս process-ի մեջ ենք, մենք ապրում ենք նշանակում է Աստծո սիրո համաձայն եւ Աստծո սիրով ենք ապրում։ Եթե այս process-ը մեր կյանքում անընդհատական է եւ մեզ առաջնորդում է անընդհատ ստեղծագործ կյանքով ապրելու։ Այստեղ է Աստծո սերը դրսևորվում, որտեղ սերը այն չի, որ ես քեզ սիրում եմ ու վերջ։ Այդ սերը այն գործն է, այն կյանքն է, որը որ մենք պիտի ապրենք։